Բնականաբար, որտեւ ստեղծվել են նոր աշխատատեղեր, զբոսաշրջության մեծ աճ ունենք, արդյունաբերության հատկապես վերամշակող արդյունաբերության մասով մենք առաջին 7 ամիսներին 7-ինչ աճով գնում ենք եւ 7 ամսվա կուտակային աճը կազմում է 12.7%, որը բավականաչափ լուրջ աճ է եւ այդ բոլոր տենդենսները չի կարող չնկատվել եւ չի կարող չհաստատել մեր բնակչության։ Պարոն նախարար, օրինակ մեկ նախարար, որ օրինակ առողջապահության նախարարության բյուջեն ավելանա, որ թե կբնակվի։